Հարգելի խորհրդարան, սիրելի ժողովուրդ, ես դիում եմ ժողովրդին։ Այս ամենը սկսել է հունիսի 5-ին, երբ մենք կազմակերպեցինք ՄԿ-ի քաղաքորդի նիստ, և լիարժեք իրավիճակը նայելով տնտեսական, քաղաքական, սոցիալական, արտադրական, գյուղատնտեսական, առողջապահական, և լիարժեք ներկայացրինք այն, ինչ որ կա։ Ոչ թե մեր ժողովրդին մենք ներկայացնում ենք Facebook-երով, fake-երով, ՊՈԱԿ-ի 500 աշխատող, որը պետական գումար ստանում, ամեն մեկն էլ կա տասնապետ, հարապետ, հազարապետ, ես խնդրում եմ այսօր, որ խորհրդարանը լիարժեք քայլ կատարի իրական կյանք, ոչ թե Facebook-ով, fake-երով, խոստումները տված է 2 տարի, այն ինչ որ անհրաժեշտ է ժողովուրդը լսեր, լսում էր, և բոլորը սուտ, օդ, ոչ մի բան չկա սարկա, ոչ մի բան, արածը քանդվել է, ձախողվել է, լիարժեք առաջ օրվանից եմ ասել, ձեր կողքին եմ եղել, այո, 1/3-ը տվել եմ, այո, Փաշինյանի հետ, որ հրավիրել է, ստորագրել եմ ուշագիրը, ցանկացած սկզբում ցանկացել եմ աջակցել, բոլոր հարցերով, որ ինչ-որ ժողովրդի մեջ բան փոխվի, ժողովրդի սպասելիքի իրականություն կայանա, բայց ստով, Facebook-ով, fake-երով, ասում եմ, ՊՈԱԿ-ը 5 հոգի, որ այսօր այլանդակությունները գրում է վիրավորանք, ամոթ է, fake-երով, Facebook-ով երկի չես կարա կառավարես, այսօր ծայրահեղ վիճակը բոլոր ոլորտներում, այո, այսօր համաճարակը ձախողված է, ոչ մի բան մի մոռացեք, դուք եք արել, այսպես հիմնական ոչ բոլորը, ով իրավասություն ունի որոշում կայացնելու, ինչ ասում եմ, արդարաց եմ ասում, որևիցե մեկը չփորձի ասի Ծառուկյանը, այսօր ուզում է ինչ-որ դիվիդենդ հավաքի, Ծառուկյանը ուզում է անձնական շահի, ով այդպես մի բան, ապա դա թող լինի ամենավերջի մարդը, դա թող լինի դավաճան կամ թուրք լինի այդ մարդը, այսօր դուք այս երկում ապրում եք, խնդրեմ, սարքում են թղթերը, տալիս են Փաշինյանին 5 հատ տուն, որ զանգարի, անվտանգությունով ստուգած, դա վերցեք, գնացեք մի հատ նայեք իրական կյանքը, ձեր ցավը տանեմ, նայեք Ծառուկյան համաճարակի համար ինչ է արել, ախտանել Երևան քաղաքով մարդկանց ցանկացածով, որևիցե մեկը չի եղել Ծառուկյան ասի ծանոթ բարեկամ կուսակցական, այլ խնդիր չկա, եթե մարդը կարիքավոր է, ասեմ միայն կարող ենք միասնական 24 ժամ պատասխան ենք ձեր ցավը տանեմ, խնդիր կարգավոր ենք լուծենք, կամ չեք տիրապետում, կամ չեք հասկանում, կամ թույլ չեն տալի ձեզ, ասում ենք պատրաստ ենք, մենք ինչ ենք ասել, բերել եմ երկրի համար 20 միլիարդ դրամ, 20 միլիարդ դոլար, Ջավաձյանին արձեք, Փաշինյանին արձեք, որ 1%-ով, որ տնտեսական հեղափոխություն զարգանա, տնտեսական հեղափոխություն լինի, ամփոխ դնելով, տնտեսական հեղափոխություն չի լինում, ասում եմ ժողովուրդ, դուք աղքատ եք, որ հարկավոր է գլխով հարուստ լինել, դա ձեր ցավը տանեմ, դա ղեկավարի ասած, հա, մարդը ոնց հարուստի, պայման հարուստ ստեղծի, պայմաններ ստեղծեք, խոսք եք տվել, ցանկացած հեղափոխություն, որ գալիս են հեղափոխությունը իշխանության, խոստումներ ա տալիս, տեղին անտեղին, ինչ որ ժողովուրդը ցանկանում ա լսել, ասում եք, բայց դա 1 տարի սպասում ա ժողովուրդը, 2 տարի, նույն հենց իրան հեղափոխություն բերողները, ովքեր ժողովուրդը խժռում ա իր զավակներին, որտեւ ժողովուրդը ուզում ա ինչ որ բան կատարվի, պատվեր կատարելով, պատվերով, Ծառուկյանի վրա, Ծառուկյան ընդրա կաշառք թուղթ ենք հտել, դու Ծառուկյանը գումար տվել ա, կա այդպիսի ապա, ձեր ցավը տանեմ, ասեմ իմ սկզբունքից հետ չեմ կանգնելու, ես այս երկիրը սիրում եմ, ամեն ինչ արել եմ, անշահիտական, շահի համար արող ասում եմ, թող ադրբեջանցի լինի, թող թուրք լինի, թող ոնց ա դավաճան լինի, բայց այսօր այս մոտեցումը, ծար երկրորդ քաղաքական ուժը, հնդիմադիր, դեմքը, որ այսօր բերել են ինչ որ ասում են, տնտրատ է կաշակ, նայել են, փետրվարին եղել ա, Ծառուկյանը խոսել ա, դրանից հետո մի բան էլ ասեմ, մենք հայ ենք, ա Ծառուկյանի վրա գործը կարուցել վախում եք, արջկա, որ այսօր հանրություն Ծառուկյանի կողքին ա, այսօր ամբողջ ներքին զորքերը դրել եք, ուղարկել եք, մարզերը փակելով, մարդկանց պարտաստելով, փռելով, ապա ձեր իշխանություն գալից ասում եք անկախություն, ազատություն, ժողովրդի խոսք ունեք ասելու, իշխանությունը ժողովուրդն ա, ձեր ցավը տանեմ, որ մի անկացակ ինչ որ ժողովուրդը դժգոհ լինի, ձեր այն ժամանակը 88% կար, այսօր 7% էլ չկա, գնացեք մարզերը, գնացեք ժողովրդի հետ, ցանկացած ոլորտը քննարկեք, սպառված ա, բայց մենք էլի նորից եմ ասում, ասել են քննարկեք ձեր մեջ, ձեր մեջ քննարկեք, ձասեք ձախողումները, քայլեր կատարեք, մեզ պետք ա այս վիճակից դուրս գալու համար, ասել եմ այո, որ բոլոր ոլորտները ձախողված ա, համապատասխան մասնագետներ չկան, լավ մարդիկ են, չեմ ասում վատ, բայց մարդը պետք է լինի փորձ ունենա, արդյունք տված լինի, լիարժեք ինք իրա գործից գոհ լինի, համաճարակը ձախողված ա, ձեր ցավը տանեմ,
Ոնց բացամ ծախուված դեկտեմբերից եղել ամաճարակ աշխարում հունվարից քայլ կատարել եք մարզերում բնակվում ամեն մարզում 200,000 150,000 մարզկա 30,000 մարզկենտրոնում հիվանդանոց բացել եք դրել եք մարտից քարոզարշավ եք անում ասում են քարոզարշավ պետք է կատարենք այդ ինչա որ այդ բանը վարակը վարակը ինչ պինչետով հանեն օղի խմեն կամ ասում են ծառուկյանը չի տիրապետում միջազգային անցու դարձին դու ծառուկյանն այնքանա տիրապետում ձեր ցավը տանեմ Բերիք սաղ վարակեցինք, սաղ լցեցինք, այսօր ասում եմ մասկա դրեք, մասկա չերեք, դու գանեք վարորդին, իրեք մարդկա, իրեք է գումարնել գրեք, եղբայրջան, տես չի լինում, տես չի կարա լինի, ու ամենակարևորը, սիրտս տրակմա, ես կարամ ձեն չանեմ, իմ համար հանգիստ ապրեմ, չկարամ, բայց ասում եմ այսօր հիմնական վարակի պատճառը, դա ժողովուրդն է, որ մասկա չի դնում, հա դուք եք ծախսել, ձեր ցավը տանեն, ձեր ծնողներն են հիվանդանում, ձեր երեխաներն են, այսքան իշքան էլ այսօր կանչեմ անպայման, ով հանկարծ Ծառուկյանին դեմ չքրահատի, ուրեմն դա մեր հեղափոխության վերջն է լինելու, ձեր հեղափոխության վերջը եկել է, հեղափոխությունը դա գործով պետք է ապացուցեք, ֆեյքերով, դադակ-դադակ խոսալով չի լինում, ասում եմ գնացեք մի հատ գյուղեր, գնացեք գյուղեր եղբայրջան կամ քաղաքում մանեք եք բոլորին եք այսօր տնտեսական ճգնաժամ է բերմեք գույքարկ են ավելացնում ասում են ժողովուրդը այսօր բարդկերի տակ է գոնե ասենք թե տոկոսները ինչքան որ դուք արտակարգ իրավիճակ եք մացրել դա դարձեք ասենք թե ներում շնորհեք մինչև տնտեսությունը կզարգանա տրակած վիճակ երեք ամիս հետո ես նույնիսկ ասում սովա լինելու այդ ամեն կարևորը դրա տակից չեք կարա դուք գաք ժողովուրդ խելքի եք Այսօր ոչ մեկը փող չի տալի ձեզ, չի վստահում, քաղաքական կայունություն չկա, խնդրում եք տոկոսով տանսան տան ամբողջ աշխարհում արտաքին քաղաքականություն լրի բոլոր այդ հարաբերությունները փչացրել եք։ Ես վախեցող չեմ, ես նորից եմ ասում, իմ համար, ինչ որ ուզում եք ահաբեկեք, սարքեք, կպցնեք, չոր բանը չի կպնի մարդին, ձեր ցավը տանեմ, ես նորից եմ ասում, դուք ասում եք կաշար, կա մեկը, որ ասում է Ծառուկյանը այդ գումարը տվել է, ինձ տանեմ կաշար տամ Չեկնացու եմ, ասենք թե հարգարժան մեծահասմա գնացիք իրան արձեք, այդ է ցավը տանեմ, մի անգամ հարցնեիք նոր ընդդիմության ղեկավարին, բերեիք, ինչ որ խանգարում եմ ձեզ, որ ասենք թե չխոսեմ, կասեք նորմալ է, բայց եթե ասենք ես իրականն եմ ասում, մեր ապագան եմ ասում, եղբայրջան, ստով, խապելով, ասենք ֆեյսբուքերով, ֆեյքերով, նորից եմ ասում, բոլոր ֆեյքերը բացեք անանունը, սաղ պուակի 500 աշխատող, որը ամեն մեկը հարապետ, հազարապետ, 500 դոլարները ստանում է, ու դրանով երկիր եք բամ, լավ, մի ամիս էլ պահեք, երկու ամիս էլ պահեք, տրակածը խելքի եկեք, ես այսօր ազգի թշնամին չեմ, ձեր կողքին եմ եղել, եւ ցանկացած խնդիր, որ հրապարակվել է Փաշինյանը, թե ներդրումներն են բերել, ասում եմ մի հատ հարցրեք, ասեք Ծառուկյանը 20 միլիարդ փող, բերել է, ասել է ժողովուրդ ջան, ես ընդունեք, միայն պետք է պետական ասենք թե երաշխավորություն, որ մի տոկոսով 10 տարով առաջ 2 տարին պետք է մայր գումար չվճարեն։ Եթե ես չկամ լինեի ձեզ, չցանկանայի, ցանկացած հարցով ասել եմ աջակցեմ, եղբայր, մենք էլ բոլորը պատասխան են տալու, ամեն մեկի իր արածի չարածի համար։ Մարդը եթե չի կարող արդյունք ցույց տա, խափելով, հա մի ամիս էլ աս, 2-3 ամիս չի կարա ասի, ժողովուրդ դուք էլի դիզ լավ գիտեք։ Համաճարակը ասեմ կործանել եք, տապալել եք, ամբողջ ազգը հիվանդա։ Տեսեք անում 1200 հոգի, այլ 1200-ից 700 հոգի հիվանդա։ Այդ որ մահացածների համար, համաճարակը տարածելու համար, ով է պատասխան տալու, ես, թե դուք։ Այսքան ձեզ մեծամասն չի տալու, այն մարդիկ, ովքեր դրանով զբաղվել են, ովքեր պատասխանատվություն են կրել, բայց այսօր ինչ որ Սարկոցի Ծառուկյանին ինչ որ տեսք կկալանավորեն կամ այնքան ասենք անբարեականություն ինձ կանչում են հետևից էլ տղունս են կանչում որտեղ Ծառուկյան վախալարա ձեր ցավ տանեմ դուք վերցեք ձեր վրա հարց կա օրենքի առաջ բոլորը հավասար են ցանկացած հարցը պատրաստ են Ծառուկյանը այսօր է գալիս է գոնե հարգանք ունեցեք հայ եղեք քրիստոնյա եղեք մարդ եք տղան թող մնա տունը տղամարդ հերս տեղա Հոր հարցը կամ կալանավորեք ժամանակավոր, կամ ինչ, բայց գոնե տղեն ընդեղ է, տղ ուրա բան չկա, մի սարքեք, մարդ եղեք դուք, այդ անբարոյականությունը, ես նորից եմ ասում, անկախ դրանից, դիմադիր, ընդդամադիր իշխանություն, ամեն մարդ, մարդկային պետք է զգացմունք ունենա, ես իմ համար, նորից եմ ասում, ցանկացած խոսքից ասացից տեր եմ, եւ տեր լինելու եմ, այսօր ես ասում եմ, գործարար եմ, այո, սեփականատեր եմ, կներեք, սեփականատեր եմ, բոլոր կառույցները կառավարվում են,
բայց ասենք ես ի՞նչ կապ ունեմ կառավարման, խնդիր հարց կա, տվեք կպատասխանեն։ Այսօր դնելով ասենք թե ինչ որ Ծառուկյանը խանգարում է, այսօր Ծառուկյանին ո՞նց անենք, հանենք, ավելի վատ է լինելու, ժողովուրդ ջան, ավելի այդ հիասթափությունը, որ այսօր դուք ուժ եք կիրառում, մարդկանց պարտաստելով, փռելով, ամբողջ ներքին զորքերը հանել եք, ամբողջը սաղ մարզերով փակ, դե դա մենք հլը հարավակ չենք արել, ձեր ցավը տանեմ, երբ որ արտակարգ իրավիճակը կհանեք, նորին ժամանակ հարավեք կանենք, եւ ամեն մարդ պետք է իմանա իր արածները, խոստումները, խոսքը պետք է պահվի, ոչ մի խոսք չի կատարվել, բոլորը ձախողման մեջ է, Ծառուկյանը նորից եմ ասում, ոչ մի բանի չկամին քարից ինչ պետք է տան, այդ ցավը տանեմ։ Այսօր ես ներկայացել եմ, ասել եմ, փողանակ միասնական, քննարկենք, աջակցենք, բերում եմ ասենք թե մարդկանց, որ պետք է գաստե գումար դնեն, հա զանգ եկավ, բանակցությունը փչացած, կամ ես գալիսա չես, թագավորի տղեն էր, թագաժառանգը չէր, ես իմ ուզում եմ ներդրում կատարեն, հողի բանի կատեգորիան փոխելու համար տարուկ ես, եղբայր ամոթա, տարուկ ես հողի կատեգորիան փոխելու համար, որ մարդ եկել է, մեջ չի էլ գալի, եկե կառուցել ազմանի 3 տարի կանացել են, եղվատի գործարանը պետք է բացեն աշխատեն, ներդրողներն եկել են, էլի ասենք թե 3 տարի է չի աշխատում, Աբովյանի շենքերը կառուցել են, որ լիարժեք ասենք թե այսօր երիտասարդությունը ամուսնության համար խնդիր ունի, ինչ կոմունիստների ժամանից միջի խավը չի կարողանում բնակարան գնի, որ երիտասարդները ամուսնանան, 4-5 հոգով երկու սենյակում մնում են, անարմար ազգում, որ ընկնկին վերի, բայց ես եմ ահա, դուք էլ անեիք, դրել եմ, որ այժմ գնով կազմակերպեն, այսօր հարց են քթե, որ 5 մետր ես կոմ եք, 20 սանտիմ բանից անցել է, ամբողջ տասարկը համարում եք ապոնի շինացում, ձեր ցավը տանեմ, չեք տիրապետում, որևիցե մեկ իրա ոլորտի չի տիրապետում, այլ որ ասենք թե իրար հետ քայլել եք, բայց այսօր հարանկամ ասել եմ, մի տարի առաջ ասել եմ, պետք է 97%-ը փոխվի, որ եթե վարչապետը ուզում է իր ծրագրը իրականանա, ամս 5-ին ասել եմ, եկեք 100%-ը փոխեք, քննարկեք, փոխեք, որ կարողանանք այս վիճակից դուրս գանք, ասում եմ համաճարակը տարածվում է, ոչ մի քայլ չի կատարել, ոչ մարզերում, մի հատ նոր մարաշի վրա, միլիարդներ, 100 քանի միլիարդ դրած գումարներ դուս են գրել, ոչ մի արդյունք չի տվել ժողովրդին, որտեղ անհատական պետք է չլինի, պետք է լիներ մասսական, կան աղքատներ, 24%-ն է, մարդկանց լույսի գազի փողը տվեք, մարդկանց 70 000 դրամ փող, ժողովուրդ դուք նստեք ձեր տունը, անպայման կգան, ձեզ կնայեն, բանով կճշտեն, կբերեն ձեր գումար, ոչ մեկ էլ գումար չի ստացել, ծանոթ բարեկամով եք տվել, կամ չեք տիրապետել, չտիրապետելու պատճառն էլ ասեմ, տվել եք մարդկանց 26,500 դրամ, հետո նորից պարտադրել եք, որ մարդիկ պարտ կանեն, բերեն բաներ փակեն, դա է ձեր աշխատանքը, ես ասում եմ, ես պատրաստ եմ ցանկացած հարցի, ցանկացած խնդրի, որ ասենք թե եթե օրենքը բոլորի վրա ազդում, բայց շինծ ու գործը ձեր ցավը տանեմ, դա ամոթ է, ու այսօր էլ կազմակերպելու անպայման, հա, եթե հանկարծ, ինչքան հրոպե, հա, 7 հրոպե, հանկարծ Ծառուկյանի եթե անպայման, դու ձեր ցավը տանեմ, ես պատրաստ եմ, ախ Ծառուկյան ինչ, դրանով Ծառուկյանին ավելի հերոսացնում եք, ավելի որովհետև անկայուն եք, անկարող եք Ծառուկյանին ինչ-որ հարցադրում դնել, փոխարենը, որ ասենք թե աջակցի, օգնի, քայլ կատարի միասնական մեր երկրի կառուցման համար, ինձ ոչ պաշտոն է պետք, ոչ ճանաչում է պետք, ամեն ինչ էլ ունեմ, աստծու կամոթ, իրական ոչ եղել եմ ինչ-որ պաշտոնյա, ոչ էլ եսի մեծահարուստ տղա, եղել եմ սովորական բանվորի ընտանիքի տղա, այն որ քրեական գործերը տպելով առանց անարմար զգալու, հարավեր նյութեր կա մոտս, մարդկանց ընտանիքներ հետ կապված, բարոյապես ես որպես տղա անարմար եմ զգացել, իմ մոտ էլ են եկել, դու էլ, բայց աներից հետո ավելա, միանգամից մաքրեցի, որ ես մարդը շինծ ու գործա, մարդուն արդարացրել են, ես դրա համար հարկել չեմ համարել, դուք խորհրդականների կարիք ունեք, լիշտ գոնե մեկ ասի, մյուսները լսի, ձեր ցավը տան, լավ մարդիկ կան, լավ մասնագետներ կան, բայց հիմնական խնդիրը կառավարումը, ձևավորումը պետք է ընդհանուր քննարկվի, բոլորին լսեն, նորած քայլերը կատարեն, ինչ լավ բան կատարվի, ձեր վրա է գրվելու, բայց այսօր ասեմ, հնարությունը տրված էր, ժողովուրդը 80-90% այո հավատում էր հեղափոխությանը, հավատում էր ձեզ, բայց այսօր ասում եմ 5%-ն չի հավատում, փորձեք, բացի այդ ձեր ֆեյքերից իրական կյան գնացեք նայեք, ես ասում եմ, ոնց կորոշեք, ձեր ցավը տանեմ, ես որքան խնդիր չունեմ, ինչ որ պետք է ասենք թե օրենքի առաջ մարդու գլխին գործ են սարկում, մարդուն չեն արծել, մարդը չկա տես մարդ, որ ես տված լինեմ, այս ձեր ցավը տանեմ, այսօր դրա համար Ծառուկյանը խանգարում է, խանգարելա, ավելի շատ խանգարելու եմ, ոչ թե խանգ, իրականությունը ներկայացնելու եմ,
կափաս, ասեք, սա ասնեմ, սա սխալեմ ասեմ։ Այս ձևի, այսօր դուք ունեք իշխանությունը պահելու խնդիր։ Այն որ խոսում եք, մենք ժողովրդի ընտրյալն ենք, դե դուք եկեք, որտեղ չեք աշխատել, խաբել եք ժողովրդին, ժողովրդ այսօր ծանր պայմաններումը, դե գնացեք տեսեք ձեզ հավատում է թե ոչ։ Ու դադակ խոսալով չի, մարդ իրա կյանքում մաթեմատին չի տվեցքի, հարևանը չի ճանաչում, այսօր արդեն կյանքը փոխվել է, այսօր արդեն ապարտամենտներ առնելով, ես իմ ճոխավտոներով, ու այսօր արդեն ինքը լիարժեք մոռացել է իր խոսումը ժողովրդի առաջ։ Բայց այդ մենք բոլորը ունեցել ենք և մեր գործով ցանկացել ենք, որ բոլորի դեմքին ժպիտ լինի, բոլոր զարգանա, կապերը լինի աշխարհում մեկ, չլուծվող խնդիր չկա, բոլոր խնդիրներն էլ լուծելի են, միայն պետք է ճիշտ մոտեցում, հարաբերություն, մարդկային, ընկերական, գործնական, որ այդ հարցերը կարգավորվի։ Արցախի հարցով ասեմ, այսքան խոսում եք, որեցի մեկը չի լավ ասեք, թե բանակցության ժամանակ հարցը դներ, Արցախի հարցը մեզ պետք է միջազգային ճանաչում, հիմքում դնում եմ սա։ Ինչ եք ուզում, դուք էս տարածքի խնդիրն եք ասում, բերեք դնենք, քննարկենք, պետք է հատվածային, պետք է ժամանակավոր, չգիտեմ, բայց կարող, մենք սուրճ ենք խմել, մենք չենք քննարկել, եթե բայց ամոթը, այսօր մենք լուրջ խնդիրներ ունենք կարգավորելու, պետք է նա անի, ով կարա անի, բայց այսօր ժողովրդին ֆրցնելով, հետ առաջ գալու է ժամանակը, չէ, եկել է, ոչ թե գալու է, հլը դուս եք քաղաք ասում, մենք այսօր չենք կատարել հարահավաք, երբ որ արտակարգ իրավիճակը վիճակը պրծնի, արվելու է, բայց ես էլ դուք խոստացե ժողովրդին, որ ժողովրդի ձայնը ժողովրդ ուզենա կանի։ Ես ուզում եմ հասկանամ, ձեզով խանգարեց այդ հեղափոխության ժամանակ, երկու ատերեխա ճամփայի փակում ոստիկաններ յան չէին տանում, մտակ ռադիոտունը գրավեցիք, երես դուռը ջարդեցիք, զենքը վերցեցիք, հարա ձեզից մեկին չբռնեցին, հենա քանի 500 հոգի մարդ են բռնել տարեբաժին, դա ոնց է լինում, այ եթե դուք պատասխանեք ժողովրդին, ձեր հպարտ ցավը տանեմ, հպարտ քաղացի քաղացի ունեք ու բոլորի պատասխանը պետք է տաք, ամոթա սուտ ասելը դա մասնագիտություն չի, ձեր ցավը տանեմ, ինչով եմ ձեզ խանգարել, բացի աջակցելուց օգնելուց, երբ եմ ես որևէ վատ բան ասել, անընդհատ իմ թիմակիցներին կանխելով, ասելով, ժողովուրդ ջան չի կարելի, նորմալ է պետք է համագործակցենք, ես որ տեսան Ծառուկյանը խանգարում է, խեմ խանգար, իրականություն ասել եմ եղբայր, չխառնվեիք իրար, ասենք քննարկենք, կնայենք, առաջարկներ տա, թողը ասի, թողը ասի, ներկայացնի, եղբայր ջան, մենք ես երկրի մարդ ենք, մտահոգ ենք, եթե մարդիկ կան պտի իրանց սունկեքը վերցնեն հետան, մենք ստեից եթալու տեղ չունենք, մենք պետք է կարողանանք ասենք, մի մարդը չի կարանի ժողովուրդ, անհնար է, պետք է լի միասնություն, նույն թիմի վրա, 28 հոգու վրա գործը հարուցած, որ հանկարծ եթե խախտած, նա ի նստելու ես, ամեն խիտենս չհասկացած կուսակցություն են, հա՞, կամ քեզ արի չէ, դու արդեն ոնց որ կասկածել ես, քեզ պաշտոն տամ գնա, անպայման, եթե չես սենց արդեն ցեցնգել ես ձեր մեջ, ձեր ցավը տանեմ, 7 մասի բաժանված անվստահություն է, այսօր ոչ մեկ չգիտես, ամեն ինչ էլ գիտեմ, գիտեք որ մի ամիս առաջ գիտեմ ով ինչ ա շնչում, ինչ ա ուզում, վախում ա, կամ այսօր որ դուս եկավ ինքը դավաճանն ա, սաղեր սպասում են վաղը միսօր սաղ դուս գան, որտեղ պատասխան են տալու, այդ արարքի համար, այդ գործնելության համար։ Ես նորից եմ ասում, ինչ որ ասեցի ցանկացած հարցով հարապատիկ օրինակները կբերեմ, ոնց որոշեք ձեր ցավը տանեմ, որոշեք, ամեն մեկ իր որոշման համար իր թղթի առաջ ընդհանրապես պատասխանա տալու, որը եթե մարդը մեղավոր է, պատրաստ է, բայց սարկոցին, հասկանում եք, որ ինչ որ սարկում եք, վախում եք, ձեր ցավը տանեմ, էլի ոնց որոշում եք արեք, ես ոչ մի անտեղի տեղը դուք մարդին հերոս ասնում եք, սարկում եք հերոս, տանում դնում եք վերև ու ամեն ինչը փչացնում եք, ես ժողովուրդ ջան, ես նորից եմ ասում, իրական ինչ որ ասել եմ, դուք առօրյա կյանքում տեսնում եք, ով ա իր խոսքը պահում, ինչը արե, Աստված պահապան բոլորին, ամենակարևորը դուք էլ որոշեք, ես ամեն ինչ էլ պատրաստ, ժամանակավոր բան ա, ասում եմ մի ամիս, երկու ամիս, ավել չի տևելու, ես դրա համար ասում եմ հասկացեք, քանի ուշ չի, դուք անդունդի վրա եք կանգնած, պատասխանություն եք ժողովրդի առաջ, բոլոր խնդիրների առաջ, ես հիմա շնորհակալություն եմ հայտնում այդ ժամանակը տրվելու համար, ես հիմա գնում եմ ազգային անվտանգության, հիմա ինչ-որ նորից թազա գործեր կան, ոնց որ սրանից բանդուս չի գալի, նորից կանչել են քննության, բացի դա իրավունք չունեին ազգային անվտանգությունում ինձ քննելու, բացա բոլոր դռները, ես ասել եմ իմ խոսքը, ես մինչև վերջ գնալու եմ լիարժեք ինչը որ ճիշտ է ներկայացնել եմ, շնորհակալություն։ Պարոն Ծառուկյան, հիմա պատգամավորները ձեզ կարող են հարցեր տալ։
բայց պարոն Ծառուկյանը հրաժարվում է ստամենայնի պատասխանել պատգամավորների հարցերին, ըստ այդմ մտքերի փոխանցումը